Արցախ-Ադրբեջանի կազմում ճանաչելու Նիկոլ Փաշինյանի տեսակետը դուք իսում եք, թե ոչ? Ուրեմն ես հասկանում եմ, որ երկու պետությունները, որպիսի տարածքային հավակնություններ չունենան իրենց իրար նկատմամբ, ճանաչվեն իրենց երկու կողմանի տարածքային ամբողջականությունը, բայց դա չի փոխում այն փաստը, որ տեղ իրենց բնիկ հողի վրա բնակվում են հայեր, բնակվում են կրկնվում իրենց պատմական հայրենիքում, և այնտեղ կա այդ մարդկանց իրավունքների ինքնորոշման, ինքնակառավարման խնդիր։ Ձեր քաղաքական ղեկավարը պատմական հայրենիքը ճանաչում է Ադրբեջանի տարածքային ամբողջությունից։ Դե տեսեք, մա կարող ենք վերադառնալ Լենինին, կարող ենք 2020 թվականի ռուս բոլշևիկ թուրքական դաշինքի Հայաստանի նոյեմբերի ամսին մուտքը հարցակում երկու կողմից կարող ենք վերադառնալ դրա ակունքներին, հասկանալ թե դա ոնց է տեղ ունեցել։ Սկսենք այդտեղից դիսկուրսը, ժամերով կանգնած լինենք։ Շատ լավ պատմագետներ կան, որոնք հստակ չաղավաղված ձևով ծանոթ են մեր պատմությանը և գիտեն, թե որտեղից է դա գալիս։ Եկեք մենակ մեր աղետալի ժամանակահատվածում, և երբ որ գործընկերներից մեկը հարցնում է Սփյուռք Հայաստան հարաբերությունների մասին, կապի խզման մասին, իշխանությունների կողմից այդ հաթաթաները, որ Սփյուռքի հայերին նկատմամբ լինում է, արդյոք ևս չի նպաստում, որ Սփյուռքի հայերի և Հայաստանի կապը խզվի, որովհետև Նիկոլ Փաշինյան օրինակ Չեխիայում ասում է, ինչու եք դուք եկել այստեղ ապրում, գնայք մնայք Արցախում։ Ի՞նչ հաթաթա, այդ ոչ, այսինքն դա է հաթաթան։ Դե տեսեք օրինակ, ես իմ ընտանիքը 31 տարուց ավել բնակվել է Միացյալ Նահանգներում, ես իմ ընտանիքը բոլորը ընդ որում պատասխանատվություն ենք ստանձնել, ասել ենք գանք, ես գալու եմ իմ կարողությունների հնարավորությամբ, այս երկրորդ անգամ ես նույն բանը եք ասում, դուք չեք հասկանում, որ ես այդ պաշտոնին գալու համար հրաժարվեցի Լենդելի քաղաքապետի պաշտոնից, այդ անհեթեթ բանը մի ասեք, ծիծաղելի են, արեք, այդ մեկին ասեք, որը զրոյից ինչ որ չգիտեմ բանի չոլից կտամ, բերեցին պաշտոն տվեցին, հասկացաք, մի անգամ է 19 թվին եք ասել, պաշտոն տվեցին եկար, ես ուրեմն գտելի քաղաք, իհարկե, իսկ ինչ երկրորդ անգամ ընտրվելի, երրորդն էլ կընտրվեի, ու այդ ժամանակ շարունակեմ, որ լավ ընկալեք, որ այդ բանը չկրկնեք մեկ էլ նոց, ուրեմն, պլուս դրան ես մեր օդանավականի խորհրդի նախագան էի, պլուս դրան ես հարավ արևելյան Լոս Անջելեսի երկաթգծի խորհրդի նախագան էի, պլուս դրան ես հարավային Կալիֆոռնիայի ջրային տնտեսության, որը տնօրինում էր մոտ 30 միլիարդ դոլարի բյուջե, դրա խորհրդի անդամ էի, եւ այլն, հիմա որ դուք դա ասում եք, որ թողեցիք պաշտոնը, ծիծաղելի վիճակում եք դուք ինքներդ ձեզ դնում, խորհուրդ եմ տալ, չկրկնեք, ուրեմն ես իմ պատասխանատվությունը ստանձնել եմ, որը խորհուրդ եմ տալիս բոլոր հայերին, գալ այս իրականության մեջ, ոչ թե Շվեյցարիայում, ոչ թե Բելգիայում, ստեղ այս իրականության մեջ աշխատել հանուն իրենց հայրենիքի, ու ես գնում եմ, ասենք, այն միջադեպը, որ դուք ասացիք, Քյոլն, ինչով մեկը գալիս ասում է, 30 տարի է ստեղ ապրում եմ, փողերս հետ տուր, դու դավաճան ես, ու ես ապշած նայում այդ մարդուն, ասում ես դավաճան եմ, ես դավաճան, դու նստել ես Քյոլնում, ասում ես փողերս տվել, ասում ենք ում ես տվել, ասում եմ ում, որ պետքա տվել եմ, ու ես եմ դավաճանը, հասկանում եք, այդ ինչ հաթաթի մասին եք ասում, կամ երբ որ գնում ենք, ու մեզ ամեն անգամ այս 2.5 տարի անցել, ասում են 100, չգիտեմ, քանի միլիոն Հայաստան հիմնային փողը ինչ է եղավ, ես իրենց գիտեք ինչ եմ հիշեցնում, ասում գիտեք, այդ նույն բանը ինձ Երևանում են հիշեցնում անընդհատ, տարբեր մարդիկ, տարբեր պաշտոնյաներ, ասում են, որ այդ չէր, մենք կենաց մահու կռիվ էինք տալիս, Սփյուռքը այդքան գումար կարողացավ գոյացնել ընդամենը, դա հերիքեց մեր պատերազմական ծախսերի մի քանի օրվան, հասկանում եք ինչ, չէ, ուզում որ լսեք, էլի, ինչքան դժվար է, երբ որ մանավանդ տեղում քեզ նենց հարց են տալիս, որ դու ասում ես, եղբայր, այդ հարցը անընդ բարձրացնելը, որին 100 անգամ պատասխան է տրվել, դու դրանով վնասում ես իմ կարողությունը Հայաստանում նաև աշխատել։ Քաղաքական թիմը, որը հայտարարում է Արցախը Հայաստանը երբերթ եւ մի քանի տարի անց, Արցախը ճանաչում է պատասխանատվությունը, հայտնում է Արցախը ճանաչել Ադրբեջանի տարածքային մաս, ծիծաղելի իրավիճակում, թե այլ իրավիճակում է հայտնվում։ Ուրեմն այդ հայտարարությունը բխում են գետնի վրա իրականություններից, իհարկե ուղղակիորեն կապված են 2020 թվականի պատերազմի արդյունքների հետ, կարծում եմ ծիծաղելի դա անվանելը
մեր ընդհանուր միջին նկատմամբ մի քիչ վիրավորական է, որտեղ ծիծաղելի չէ դա մեր այսօրվա ոչ բարվոք վիճակի արտահայտություն է եւ որևէ մարդու որին դա հումոր է ով հիմա նորից հիմա որ ես ձեզ պատասխանեմ հիմա դուք ասել եք էլի հետ գնաց հներին դրա մը չեմ պատասխանում թե չեք հասկացել էլի չեք հասկանա դեռ հներին է թաշվեցին Հայաստանը պատերազմի մեջ իհարկե երկիրը թույլ պահելով իկե իհարկե չզինվելով կոռուպցիան հասցնելով տիեզերական մակարդակների միլիոնից ավել մարդ հայրենիքից հեռանալով դա բնակության 30%-ի չափ էր իհարկե երբ իմացաք այդ ամենի մասին ինչ եք ասում ուրեմն տեք գնում YouTube նախ ուսումնասիրում եք իմ անցյալը նախ ձեզ օգուտ կտա դա երկրորդը գնում եք սկսում եք 13 թվականից ամեն ամառ Women's Արեսինյան Հայաստան է գալիս ու ամառներ Հայաստան գալուց հարցազրույցներ է տալիս եւ կենտրոնին եմ տվել եւ դու Չկայք, ֆակտորը չկա, սիրով Ռոբերտին կտայի ինտերվյու, բայց շատ ալիքների եմ տվել, ու նայում եք, տեսնում եք, ես այդտեղ ինչ եմ ասում, ասում եմ, մեզ, մեր թշնամիները ժամանակ չեն տալու, մեզ այս փնտրությունը չեն ներելու, եթե մենք... Ես Հայաստանի բոլոր պաշտոնյաների բոլոր ժամանակների, չնայած 7 տարի Միացյալ Նահանգներում ընտրված պաշտոնյա եղել, երկու անձի հետ եմ ծանոթ եղել, ընդամենը վարչապետ Հովիկ Աբրահամյանի, որտեղ ինքն է պնդել, որ հանդիպեմ հետը եւ հանդիպել եմ, ի պատիվ պարոն Աբրահամյանի, որ չի լուսաբանվի հանդիպումը եւ նա դա արել է, չի լուսաբանել, գեցե։ Եվ հանդիպել եմ Հրանուշ Հակոբյանի հետ Սփյուռքի նախարարի 13 թվականին։ Ամեն բանալին որևէ մեկի հետ չհանդիպեմ։ Որևէտեւ ես չէի կարող ի տարբերություն շատ սփյուռքահայերի գնալ այդ մարդկանց հետ նստել իրենց հաց ու ուտել, իրենց հետ նկարվել, հետո գալ Սփյուռք եւ փակ շրջապատում, ոչ հայերի շրջապատում ասել, որ աս մարդիկ ամենքն ալ քողեր են։